Խաղաղություն ձեզ սիրելիներ, ինչպես է տիրոջ խոսքը գործում մեր կյանքի մեջ։ Երբ մարդը ընթերցում է Սուրբ Գիրքն ու Ավետարանի խոսքը սկսում է ընկալել, հարց է առաջանում, ապա դրանից հետո ինչ պետք է անի, որպեսզի այդ խոսքը աճի, ծլի, ծաղկի իր անձի մեջ, և ինքը կարողանա կիրառել այդ խոսքը։ Այստեղ մենք անելիք չունենք սիրելիներ, որովհետև մեր գործն է հաղորդվել խոսքի հետ, իսկ մեր միտքը բացում է, և այդ խոսքը ծլարձակում է մեր անձերի մեջ միայն և միայն տիրոջ ողորմությամբ։ Երբ մենք պարարտ հող ենք ստեղծում տիրոջ խոսքի համար, և մենք կարողանում ենք տրամադրել մեր հողը, որպեսզի Տերը այնտեղ սերմանի։ Այո, երկնքի արքայությունն էլ այդպես է, ինչպես ասում է մեր Տեր Իսուս Քրիստոս այսօր Մարկոսի ավետարանի միջոցով։ Երկնքի արքայությունը այն պարարտողն է փնտրում, որտեղ պիտի զարգանա, ծլի, աճի, մեծանա և իսկապես սկսի խաղաղություն բերել մարդու անձի մեջ։ Տեր Իսուս Քրիստոս Մարկոսի ավետարանի 4-րդ գլխի մեջ հետևյալն է ասում. Այսպես է Աստծո արքայությունը, որպես թե մի մարդ հողի մեջ սերմեր ցանի, և նա ննջի, թե վեր կենա, գիշեր թե ցերեկ, սերմերը կփուսնեն ու կաճեն, և նա չի իմանա, թե հողն ինքնաբերաբար բերք է տալիս, նա խոտը, ապա հասկը, և ապա լեցուն ցորենը հասկի մեջ, սակայն երբ բերք տա, իսկույն մանգաղ կուղարկի, որովհետև հասած կլինի հնձի ժամանակը։ Այո, սիրելիներ, Տեր Աստված իր խոսքը սերմանում է մեր անձերի մեջ, և ինքն էլ հետևողական է լինում, որպեսզի աճի այդ ամեն ինչը։ Երբեմն մենք չենք էլ զգում, թե ինչպես աճեց մեր հավատքը, փոխվեց մեր հավատքի կյանքը, բայց երբ կա ժամանակը պտուղները տալու, Աստված ինքն է այդ պտուղները մեզանից պահանջելու։ Այնպես որ ամեն օր ընթերցելով, ամեն օր ապրելով տիրոջ խոսքի մեջ, միշտ ապրեք տեսնել, թե ուր հասավ ձեր ծիլը կամ ձեր ցորենը կամ ձեր հասկը, այլ մտածեք, շարունակեք մնալ այդ իրավիճակի մեջ, Տերը ինքը կհետևի ձեր հավատքի աճին, վստահեք ձեր հավատքը տիրոջը, և նա ինքը այնպես կանի, որպեսզի ձեր պտուղները առատ լինեն։ Խաղաղություն ձեզ բոլորիդ։